Վերածնունդ հիմնադրամը ներկայացնում է հայկական ազգային երաժշտական գանձարանի երգերի նոր հավաքածու։ Մայրամ գնաց դուրնի հետին ավետիս։ 8 երգ, 8 կատարում։ Երգերը կատարում է ֆոլկվոկալիստ Անուշ Հարությունյանը։ Երաժշտական հեռուստաֆիլմի ռեժիսոր Վահե Յան, Մայրության և գեղեցկության տոնին հայկական անզուգական երգեր։ Եկեք տեսեք ծառնե ծաղկեր, եկեք տեսեք ծառնե ծաղկեր։ Ապրիլի 7-ին Արմենիա հեռուստաընկերության եթերում։